Հայաստանում Ամերիկայի առևտրի պալատի անդամները, Հայաստանի կառավարության ներկայացուցիչները, մի շարք հյուրեր ու գործընկերներ հավաքվել են բացահայտելու Հայաստանի ներուժը համաշխարհային տեխնոլոգիական առաջնորդների համար։ Հայաստան Միացյալ Նահանգներ զարգացող հարաբերությունների համատեքստում ընդամենը օրեր առաջ էր ԱՄՆ փոխնախագահը պաշտոնական այցով Հայաստանում ու Վենսի այցի ընթացքում ԱՄՆ Հայաստան տեխնոլոգիական եւ նորարարության գագաթնաժողովը եւս մեկ անգամ ցույց տվեց, որ Հայաստանը դառնում է գրավիչ ուղղություն համաշխարհային տեխնոլոգիական առաջնորդների եւ ներդրողների համար։ Ամերիկյան առևտրի պալատի համար շատ կարեւոր է, որ պալատը լինի այդ երկխոսության եւ այն հարթակը, որտեղ այդ նորարարությունները եւ թափանցիկ, արդյունավետ, ավելի երևի բրցունակ բիզնես միջավայրը կստեղծի այն հնարավորությունները, որ այն գիգանտները, որի մասին որ խոսում ենք, Nvidia-ները այստեղ, Firebird-ները այստեղ մի քանիսը նշան։ Այսինքն հնարավորություն կունենան իրենց գործունեությունը ծավալել Հայաստանում։ Այստեղ արդեն մենք խոսում ենք, որ Հայաստանը ոչ միայն ընդհանուր առման գործընկեր է, այլ նաև երևի այն խաղացողը, որը հնարավորություն է տալիս, որպեսզի նմանատիպ կազմակերպություններ գան Հայաստան եւ ցանկություն ունենան իրենց պրոյեկտներ իրագործեն Հայաստանում։ Տասնյակ տարիներ Հայաստանը միշտ հայտնի է եղել իր ուժեղ գիտնականներով եւ ինժեներներով մաթեմատիկայի ոլորտում, ֆիզիկայի ոլորտում, համակարգչային տեխնոլոգիաների ոլորտում։ Այսօր մենք բավականին հայտնի ենք դառնում նաեւ կիսաառչային ոլորտում, չիպ դիզայնի մեր ուժեղ թիմերի մասով։ Այս ներուժը, որը մենք ունենք, իրականում բավարար չէ։ Մենք պետք է եւ հիմնական խնդիրը այն է, թե ոնց ենք մենք այս ներուժը ինժեներական եւ գիտելիքը վերափոխում գլոբալ առաջնորդության, տեխնոլոգիական առաջնորդության։ Էկոհամակարգը զարգացնելու եւ միջազգային շուկայում մրցունակ տեղեր զբաղեցնելուն են ուղղված քննարկման թեմաները։ Քննարկմանը մասնակից ընկերությունների անդամները սեփական փորձն են ներկայացնում ու մատնանշում մարտահրավերները, որ առաջիկայում պետք է հաղթահարվեն։ Մեր ընկերությունը Siemens Industry Software Հայաստանը արդեն գործում է 20 տարուց ավել, աճելով 15-20 հոգուց մինչև 220 հոգի, ինչը որ ապացուցում է, որ Հայաստանում գործելը հնարավոր է եւ բնականաբար ընկերությունը մասնակցում է ավելի նպաստավոր պայմաններ ստեղծելու օպերացիոն գործունեության համար։ Հաշվի առնելով վերջին տարիների զարգացումները, ռելոկացիաները Ռուսաստանից, ավելի մեծացնելը ոլորտը, մեծ ընկերությունները բերում են իրենց հետ գիտելիք, փորձառություն, որը որ կարողանում ենք փոխանցել եւ զարգացնել այդ ոլորտը։ Համագործակցում ենք համալսարանների հետ, նպաստում ենք կրթության զարգացմանը, ինչպես նաեւ ինձ թվում է շատ կարեւոր մաս է կազմում համագործակցությունը կառավարության հետ, շատ բաց եւ բարենպաստ օրենսդրական դաշտ ենք փորձում ստեղծել, որպեսզի ավելի գրավիչ սարքենք Հայաստանը դրսից ներդրող ընկերությունների համար։ Հայաստանի տեխնոլոգիական ներուժի բացահայտման համար քննարկումը ամչամի անդամ McKen ընկերության կողմից է կազմակերպվել ներուժ նախագծի շրջանակում, որն իրականացվում է Միացյալ Նահանգների դեսպանատան հետ համագործակցությամբ անցյալ տարվա հոկտեմբերից։ Լինելով Ամերիկայի առևտրի պալատի անդամ, մեր ընկերությունը փորձում է ավելի թիրախային եւ ավելի լայն իրազեկման արշավները նաեւ անել օգտագործելով Ամերիկայի առևտրի պալատի հարթակը որպես նմանատիպ հնարավորություն։ Ինչպես գիտեք, Հայաստանում Ամերիկայի առևտրի պալատը միավորում է ավելի քան 170 կազմակերպություններ, ինչպես հայ-ամերիկյան ծագում ունեցող, այնպես էլ ամերիկյան ծագում ունեցող, ինչպես վերազգային ընկերություններ, այնպես էլ այլ տիպի ընկերություններ, եւ իրականում մեր հիմնական նպատակն է, ինչպես ցանկացած բիզնես ասոցիացիայի, մեր համախոհներին միավորելը եւ իրենց շահերը ներկայացնելը։ Այսինքն այստեղ այդ կազմակերպությունները եւ ընկերությունները, մեր անդամ ընկերությունները կարող են բարձրաձայնել իրենց խնդիրները եւ մենք միասին կարողանանք գտնել լուծում։ Միացյալ Նահանգներ Հայաստան դինամիկ գործընկերության զարգացման գործում Ամչամ Արմենիան իր ներդրումն է փորձում ունենալ կազմակերպության անդամների եւ գործընկերների փորձառության, մասնագիտական կարողությունների շնորհիվ, շարունակելով աջակցել Հայաստանի առաջընթացին նորարարության եւ բիզնես ոլորտներում։